Հարգելի դատարան, ինչպես գիտենք, սույն քրեական գործով դատական քննությունը սկսելուց առաջ մի միջնորդություն ներկայացրեցին կապված փաստաթղթերի հետ։ Հայտարարության, հայտարարության։ Նաև միջնորդություն էին ներկայացրել, որպեսզի այդ փաստաթղթերը տրամադրվեն դատարանին և դատավարության մասնակիցներին։ Մենք պնդում ենք տվյալ միջնորդությունը և որպես նոր ապացույցներ, սույն քրեական գործով որոշակի հանգամանքներ ապացուցելու, առկայությունը ապացուցելու կամ նրանց բացակայությունը ապացուցելու համար միջնորդում ենք դատարանին Ռուսաստանի Դաշնության համապատասխան մարմիններից պահանջել և սույն քրեական գործին կցել այն փաստաթղթերը, որոնք միջնորդել էին սույն դատական քննությունը սկսելուց առաջ, ինչպես նաև Վալերի Տերմակովի հետ կապված դատարանը հայտարարեց, որ նախկինում դատված է եղել, Վալերի Տերմակովը արդեն նշեց, որ դրա հետ կապված չէր հիշում սկզբից, հետագայում նշեց, որ ռազմաբազայի կողմից դատապարտվել է, այդ քրեական գործի հետ կապված այն փաստաթղթերը, որոնք առնչություն ունեն սույն քրեակասպանության դրվագի հետ, հարգելի դատարան։ Կոնկրետ փաստաթուղթ չեք կարող նշել։ Հարգելի դատարան, քանի որ քրեական գործի ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ որոշակի հանգամանքներ պարզելու կամ բացառելու ուղղությամբ քննչական գործողություններ են կատարվել, արդյունքները մեզ համար պարզ են, սակայն մեզ հայտնի չէ, թե ինչ քննչական գործողություններ են կատարվել, այսինքն Վալերի Պերմյակովի հարցաքննության ժամանակ, օրինակ, փաստաթղթերի քննության ժամանակ, քննիչը հարց է տալիս որպես հաստատված հանգամանք որոշակի փաստերի հղում կատարելու, թե փաստերը որտեղից են հայտնաբերվել քննիչի կողմից, ինչ քննչական գործողությունների արդյունքում։ Մենք այս պահին չգիտենք, այդ պատճառով դատարանը միջնորդում է այդ հանգամանքները հաստատված համարվող բոլոր փաստաթղթերը պահանջել և կցել սույն քրեական Կոնկրետ փաստաթուղթ չեք կարող։ Ի վիճակի չենք ասել։ Միջնորդության վերաբերյալ մյուս Հարգելի դատարան, ես հավել եմ միջնորդությունը, նկատի ունենալով այն հանգամանքը, որ սույն քրեական գործի քննության ընթացքում պարզ դարձավ, որ այս գործով պետք է նաև հարուցված լինեին այլ քրեական գործեր, որովհետև կա եզրակացություն, համալիր փորձաքննության եզրակացություն, որով ակնհայտ դարձավ, որ Վալերի Պերմյակովն ունի առողջական խնդիրներ, և նաև պարզ դարձավ, որ զորակոչի հետ կապված խնդիրներ պետք է կանխազգուշացնեն ժամանակին նրա զորակոչելու հետ կապված, հետագայում նաև նրան զենք տրամադրելու հետ կապված։ Ուստի, հարգելի դատարան, խնդրում եմ, որպեսզի դատարանը պահանջի նաև ռուսական կողմից տրամադրելու, թե հարուցվել են արդյոք քրեական գործեր, այլ քրեական գործեր, այլ փաստերի առթիվ, այսինքն մասնավորապես Պերմյակովին անօրինական զորակոչելու, հետագայում նրան զենք տրամադրելու, այս ամենի հետ կապված և ընդհանրապես պատասխանատուների հետ կապված, ովքեր պատասխանատու էին նրա գործողությունների համար, արդյոք հարուցվել են քրեական գործեր, թե ոչ, և ինչ ընթացքի մեջ են դրանք գտնվում։ Մյուս։ Հարգելի դատարան, մենք ունենք նույնպես մի հատ միջնորդությանը և նաև հետևյալ հիմնավորումով, Վալերի Պերմյակովը մեղադրվում է Ալեքսանդրի ընտանիքի սպանության մեջ և քրեական գործի նյութերով ակնհայտ հիմնավորված է, որ կիրառվել է ինքնաձիգ զենք։ Պերմյակովին միաժամանակ ռուսական կողմը մեղավոր է ճանաչել զենքի ապօրինի, այդ նույն զենքի ապօրինի դուրս բերելու, հա, և զինմարտական մտածողության վայրը լքելու հիմքով։ Այսինքն խոսքը վերաբերում է նույն հանցագործության առարկային և այն հանգամանքները, որոնք ռուսական կողմից պարզաբանված կլինեն կամ քննության տեղ կբերվեն նյութեր, որոնք վերաբերում են այն պատճառներին, թե ինչու Պերմյակովը այդ զենքը վերցրել է և ապօրինի դուրս եկել, դա ուղղակի նշանակություն ունի Ալեքսանդրի ընտանիքի սպանության հանգամանքին, որովհետև խոսքը վերաբերում է նույն հանցագործության առարկային։ Այդ պատճառով մենք միանում ենք միջնորդությանը և միաժամանակ գտնում, որ ամբողջ քրեական գործը պետք է կցվի այս քրեական գործին։ Այսինքն ոչ թե ընտրողաբար, այլ ամբողջը, որտեղ հիմքում ընկած է զենքի ապօրինի, հա, վերցնելու և ռազմական բազայի տարածքից դուրս գալու հանգամանքին։ Սա է հիմքում։ Այդպես որ մենք միանում ենք միջնորդությանը և հիմնավորումը հետևյալն է, որ ամբողջ քրեական և պահանջը, ամբողջ քրեական գործը կցվի այս քրեական գործին, որպես այն գնացումը ուսումնասիրել և տեսնենք, թե ինչ հանգամանքներն են ստիպել, որ Պերմյակովը զենքը վերցրած դուրս գա, երրորդ հարված զենքը։ Շնորհակալություն։ Ես չեմ հավատում։ իրավահաջորդները նույն կարծիքին են։ Մեղադրողը։ Այդքան չի կարող։ Աբասյանյան, կանգնեք։ Թարգմանել պահանջը, թարգմանել է պահանջը։ Я դիրքորոշումը, իրեն դիրքորոշումը։ Ваша позиция по этому вопросу, по ходатайству? Еще раз. Не возражаю. Չի առարկում։ Պաշտպանի դիրքորոշումը։ Հարգելի դատարան, քրեական դատավարության օրենսգրքի 333 հոդվածի համաձայն կողմերի միջև դատաքննություն սկսվել է նախադատավարական մասին։ Իրավունք ունեն միջնորդություն ներկայացնելու, նոր ապացույցներ պահանջելու, գործում կցելու համար։ Միջնորդություն ներկայացնող անձը պարտավոր է ցույց տալ հատկապես այն հանգամանքները, ինչի համար վրա է կառուցվում քրեական կառուցվում նշված միջնորդությունը։ Տվյալ պարագայում գտնում եմ, որ միջնորդությունը բխում է քրեական դատավարության օրենսգրքի 331 հոդվածի պահանջներից, միջնորդություն ներկայացնող անձը բավարարի չէ բերել այդ